Կարևոր եւ անչափ հետաքրքիր նորություն ունեմ ԱՄՆ-ում բնակվող իմ հետևորդների համար։ Վարակույրների եւ շերտավարակույրների մասնագիտացված Լարիսա Զդրեյփերի խանութ-սրահում ստեղծում են գեղեցկություն եւ արևից պաշտպանություն։ Կախված խնդրից համեցեք Լարիսա Զդրեյփերի, ընտրեք կամ պատվիրեք։ Վարակույրների մեծ ընտրություն յուրաքանչյուր ճաշակի համար, շերտավարակույրների բազմություն տան, պատիոյի եւ գրասենյակի համար, ռոման, զիբրա, ռոլեր շեդրներ արևից պաշտպանվելու համար։ Լարիսա Զդրեյփերի, մենք կմոտենանք, անվճար կչափագրենք եւ ինքներս էլ կտեղադրենք։ Նաև ընդունում ենք պատվերներ ռեստորանների եւ բանկետ հոլերի համար։ Հեռախոսահամարները տեսնում եք ձեր էկրաններին։ Ողջույն երեխեք ջան, ասեցի սկսեմ նոր վլոգը, ուզեցի ձեզ ցույց տամ Արտաշեսի սպորտային համազգեստը։ Ես ու իր պապան որոշեցինք, որ իրեն մոտիվացնելու համար պետքա ձեռք բերենք, գնենք իր կոստյումը, որը հենց ֆեդերացիայի կողմից է, էլի իրանք են, այսպես ասած, կարում ասեմ, արտադրում ասեմ, իրանց լոգոտիպով բան։ Ես վստահ եմ, որ ես իրան ավելի ա մոտիվացնելու, որ ավելի մեծ ոգևորությամբ գնա, մարզվի ու ուժեղանա, չէ՞ Արտաշես։ Всё, так что հոգնա։ Ես միゃ փոցենք։ Միゃ կլվամ ամեն դեպքում։ Հետո կհակնես, դու հիմա փոխվի, սպարտիվկա հետևը դրածա։ Փոխվի, մի քիչ հանգստացի։ Երեխեք ջան, ես նոր որոշեցի Արտաշեսին ես տանեմ տեկվանդոյի, որովհետև քանի օր է ես տաննեմ։ Անընդհատ նեգատիվ մտքերի մեջ։ Արդեն ես ինձանից վատանում եմ, որոշեցի ինձ մի փոքր կարգի վերեմ, համակրոտ չնչեմ, համել երեխեքը։ Ես վախը որ կիմանով։ Հա, այսօր առաջի անգամ կիմանով եմ ազնելու, դրա համար ուրախաշատ։ Ես էլ ուրախ եմ, որ ինքն ուրախ։ Այս դիմացի մայթում ինքը մարդ է հավաքել, հետո անհանգստաց այս թվացիչոր միջատեկ վարել, հետո մտածեցի մի գուցե գնում են հավաքի։ Ես նայում, շոք այսօր, գիտեք, այսօր որ ավելի տաք հագնվեցի, որ անցած անգամ ապեր չմարցեմ, պարզեց ավելի շոք է։ Տղուկս այսօր առաջի անգամ կիմանոյով ամարզվում, շատ ոգեշնչված է, ուրախ ես բոլես, ավելի մեծ ոգևորությամբ ես չեմ մարզվելու։ Դասը սկսեց Արտաշեսից, ծնողները գնում են, փողում գնում են, ես մենակ եմ մնում, իրական շատ ծանծրալի է, ինտերնետը չկա պատվալային հարկը, ու մտքերի հետ, այստեղ միջապես, ժամանակ ես կդիմանամ կարծում եմ։ Եմ փորձեցի մի քիչ տրամադրություն բացացնել, հիմա հարդարն է, բայց նետ, նետ ամագայեց, եթե մարդու հոգին տխուր է, ուզում եմ մի տոնակ կասմեցի կա ճոպասն ասել է սիտվանչուկով։ Քանի դեռ կվայապունքը գնում է, սառը թեյ առել ինձ համար, իհարկե պարտվեց գազավորված, չեմ խում գազավորված ըմպելիքն է, բայց արդեն առել էի, հապսս գնում ես չխմելը։ Այստեղ մեծ աղբի կոնտեյներներ կան, բերեմ մի հատ ասեցի գցեմ, Արտաշեսը ինձ ոգևորված այսօր մարզվում, մենակ պետք է այդ տեսնենք, այստեղ յուրահատուկ էնտուզիազմով իրենց գում է իսկական մարզիկ, լավ է, ուրախացա շատ, այդպես, Դավիս, ապագայում եթե ոչինչ չխանգարի, կարծում եմ էլի ստեղ կբերեմ տեկվանդոյի 4 տարեկանից ընդունելությունը, որ մարզիչին շատ հավանում եմ։ Մեր դասերը վերջացան, գրեթե մութ է, կադրում ավելի լույս եք տեսնում, քան իրականում։ Այսօր իմ տղայովս յուրահատուկ հպարտ եմ, իր մոտ ես պրոգրես եմ նկատում, հա իմ տղա ավելի ուժեղ է դարձել, հարվածներ ավելի հստակ են եւ իկիմանուն էլ է իրան, այսպես ասեմ, ուշ տվել։ Ու երեխեք ջան, նստենք ավտոբուս ու գնանք սկեսուր սկեսհայրենցս տուն, Դավիթսն ու խորենը ընդեղ են, հա 56 համարի ավտոբուսը պիտի նստենք, Դավենք տատիկենց են, մենք էլ ենք գնում, ուրախ ես, որ տատիկենց գնում, հա, հա, դե վսյո, գնանք տատիկենց տուն, արդեն օրերը նենց են կարճացել, բրյամ։
Այսօր տեսա՞ են երկու տղաները ոնց էին կռվում, շուտով դու էլ ես սկսել ու տենց մեկի հետ կռվել։ Գնումներ արեցինք, վերադարձանք, այստեղ դավը քուջուջը արել, ոնց տեսնում եք, թթվասեր եմ վերցրել, մածուն եմ վերցրել, երկու այսպիսի տուփ հավքիթ եմ վերցրել։ Դա Արտաշեսը իրան պարան ուզեց, ասեց մամ, ուզում եմ սովորեմ, ասեցի օքեյ տղես, իմ սուրճից եմ վերցրել արևածաղիկ, եւս մեկ սուրճ, այս լապատաներից եմ վերցրել ու կիստը չկայից հավի բուդիկ եմ վերցրել, բան չէ, մի հատի չի հրը, դավս չի կարելի, թած անձերոցիկ։ Ես դավը վերցրեց, ասում է, please give me mama, դե տվեցի, վերցրեց։ Ինչ ես ուզում։ Իմա։ Երշիկ։ Այսպես բան եմ վերցրել, մակարոն։ Արտաշեսի նկարչական խմբակի համար պետք է տետր, և նաև երգի դասի համար երկու հատ տետր եմ վերցրել, բալ ես քոչու պաչուպսն Արտաշեսի։ Տակ, այստեղ էլ վերցրել եմ սովորական խտացրած կաթ, վերցրել եմ եփած խտացրած կաթ, այս էլ են մյուս ձունա, որ ասեցի, ստեղ են խառնա ուղղակի չեմ կարում բան ցույց տամ, արագանում եմ, որ Դավիթը չավիրի, մի խոսքով տեղավորենք։ Մեզ մոտ երեկոյա, խորենին հարցրեցի, խոր կաթա թխեմ, ասեց ամ սիրտս ինչ-որ փափուկ տորթա ուզում, տենց որ շատ փափուկ լինի, որոշեցի, որ ծնունդներին թխում եմ 5 ձվով այդպիսի տորթան եմ, այսինքն եմ, որ դեղնուց սպիտակուցից առանձնացնում եմ, բեզեմ, հարում սարքում, հետո դեղնուցը, հետո արդեն ալյուրը, շաքարավազն էլ նա այս սպիտակուցի մեջ եմ ավելացնում, ու գազի վրա դրել եմ սիրոպ, որ պատրաստվի, իհարկե կոնյակ ունեմ, բայց չեմ ուզում կոնյակով, ուղղակի ջուր և բան, շաքարավազ այդպես սիրոպի պես կսարքեմ, որ թրչեմ, ավելի փափուկ լինի ու ոչ խեղտող, այդպես մի հատ արագի մեջ սարքեմ, կրեմը խտացրած կաթով կարաքով կանեմ, տեսնենք վրան էլ միգուցե գլազուր անեմ, դեռ չգիտեմ։ Պատրաստ ամեն բեզեն, առանձին դեղնուցի վրա մի քիչ վանիլ եմ ավելացրել, հիմա կավելացնեմ այս զանգվածի վրա, թույլ արագության վրա մի քիչ էլ կհարեմ։ Երեխեք ջան, լապատայի օգնությամբ ավելացնում եմ ալյուրը, դեղնուցը արդեն ավելացրել եմ, եւ այսպես հանգիստ առանց ռիսկի բաների մի ուղությամբ ցանկալի է, սկսում եմ խառնել, իհարկե մի ձեռքով հարմար չի, իմ անջատեմ, նորմալ կանեմ։ Ֆորմայի տակը գցեցի յուղաթուղթ, երեխեք ջան, կողքերը մի փոքր ձեթ, ես գիտեմ, որ ձեթով լավ չի բարձրանում, պիտի ալյուր անես, որ կամ ոչինչ չանես, որ պատերից մագլցելով, այսպես ասած, խմորը բարձրանա, բայց ես չեմ սիրում, որ տենց կպչում է, ավելի մի քիչ բարձրանա, բայց այսպես ասած, հետո հեշտ լվանում։ Կրեմը պատրաստ է, երեխեք ջան, հիմա կտնեմ սառնարան, բիսկվիթը եւս գրեթե պատրաստ է, սիրոպը նույնպես, ու կսկսենք մի քիչ հետո տորթիկը հավաքել, միջուկը բանանով կանենք, որպեսզի ավելի համեղ հյութարի ստացվի։ Երեխեք ջան, վերջ, այս անգամ կրեմը շատ համով էր ստացվել ու շատ լավ էր եղել, խմորն էլ շատ թաց ու փափուկ է ստացվել սիրոպի շնորհիվ, միջուկը ինչպես ասեցի բանանի, մի խոսքով շատ համով տորթիկ է ստացվել, վստահ եմ, որ այդպես ան չեմ փորձել, բայց վստահ եմ։ Խմորեղենից վերջացրեցի, ասեցի ուտելիք սարքեմ, տանը նորմալ բան չկար, վերմիշել հեսակը բովեմ կսարքեմ, մեկ էլ այդ բտիկները համումեցի սխտորի, փոշի, չորացրած, ռեհան, կարմիր, պղպեղ, համեմունք հավի մսի համար, նաև մի փոքր ձետ, հիմա սա կդնեմ վառարան ու կանցնեմ այդ մակարոնը բովելուն երեխեք ջան։ Երեք տնտեսական գնումներ չհասցրեցի անեմ, որովհետև մինչև եկան կանին փակել, այսօր մինչև խորեների խոտանի ատամնաբուժարան ուզում եմ իջնեմ, մի երկու բան կառնեմ, շամպուն համպուն ապրծել էլ իմ, որ ուզես չուզես պետք է առնես։ Երեխեք ջան, արդեն տանն եմ, ասեցի ձեզ ցույց տամ,
ամբողջ գնունեցու չեմ տալիս ընդեղ դավին մայկա եմ վերցրել ինձ էլ մի երկու այդպես բաներ երեխեք մի հատ կամած կրկնակի վերցրեցի այս մարմնի գելը նախորդս վերջացելա երեխեք իմ ունեցած մարմնի գելերից ամենաերկարը իր բուրմունքն նա մնում մաշկի վրա դրա համար իրան եմ վերցրել շատ գոհեմ հենց այս արամատից մազաթափությունը ակտիվ մոտս վերցրել եմ այս սրանից մազերի աճի, մազերի թափվածությունը կանխելու համար հուսամ որ կոգնի գովերքում են, չգիտեմ շամպույնս այդ լաշադինը սիլան մեր երկու անգամ օգտագործել եմ ես անգամ ասեցի միած սենց բան վերցնեմ ասում եմ վատ ֆիրմա չի տեսնենք, կփորձեմ կասեմ ամեն դեպքում հույս ունենանք, որ մազերս մի քիչ գոնե կդադարեն թափը։ Դների մաքրություն հավաքել եւ այլն զբաղվեցի։ Անցնում եմ Արտաշեսի ամբողջ շաբաթվա հագուստները արթուկելուն եւ նաեւ Խորենի սառոչկաները, որը որ մի շաբաթ պիտի հագնի, պլանավորումա նախապես իրեն հարցնում եմ, որն է ուզում, դրանք եւս հարթուկում եմ, որ շաբաթվա ընթացքում էլ հարթուկ չվերցնեմ ձեռքս։ Միայն թե մի խնդիր կա, արդեն երկրորդ շաբաթնա ուրբաթորը Արտաշեսի չի գնում, այն շաբաթ հիվանդացավ չգնաց, այս շաբաթը ճանապարհները փակեին, դա համար էլի ուրբաթ չուարկեց, հյուրա ֆիզկուլտը արդեն երկու շաբաթա չի լվացվում, այդ առումով մի քիչ անհանգիստ եմ, երևի երկու շաբթի որ գնա ֆիզկուլտից հետո կխնդրեմ բերեն, լվամ նորից տանեն, տեսնենք։ Ուղղակի իրենց դպրոցում կարգը այդպիսին է, ամեն ուրբաթ ծնողի երեխայի ուղարկում են տուն, ծնողը լվանում է ու մի շաբաթվա ընթացքում 3 ֆիզկուլտուր են կարծեմ, թե 2 շաբաթվա մեջ անում են այդ ֆիզկուլտը, հետո բան են անում, այդի շաբաթվա վերջին ծնողը բերում լվանում է, նորից թողում եք դպրոցում, որ երեխանը ընդ հատ չտանեն բերեն էլի։ Դավն ու Արտաշեսը հագնվել են։ Հա, պապան ուզում է իրենց տանի մի քիչ խաղ հրապարակ, քանի ուրա ուզում են երեխեք։ Կոշիկը դու ինքնուրույն հրդ ես կարաս հագնես, դավս։ Շու հագի ասում, շուզես հագնում։ Ստացվում է։ Ապրի դավս։ Թարսիս հագի։ Պապա։ Մեզ մոտ երեկույա, ես էլի դուխովկա եմ ուզում դնեմ հավի միս, բայց ես անգամ արդեն կարտոֆիլով, մի հատ էլ ենդեղ առանձին թավայով էլի դրել եմ արդեն մեջնա, իրիկունը Խորենի եղբայրը կգամ, կնստենք, միասին կնտրենք։ Մեզ մոտ նոր օրը բացվել երեխեք ջան, ես ես քանի օրը այսպես ասած ինձ զբաղեցնում եմ, տարբեր բաներ թխելով, այդպես ես լից կաթափվում եմ, այստեղ 3 հավքիթ եմ կոտրել, 1 բաժակ շաքարավազի հետ հիմա իրեն կխառնենք, սմիտանիկների պես մի բան եմ պատրաստում թխել, պիչին ուշկաներ են այսպես ասեմ, հիմա տեսնենք ինչ կստացվի։ Այս տիպի բանը շատ եմ թխել, բայց հենց ես ուզորով չեմ թխել, ուզում եմ մի հատ նոր ուզոր փորձեմ, մի ձեռքով դժվար է հարել, հիմա հարեմ վերադառնում։ Շաքարավազն ու ձուն հարելուց հետո ավելացել եմ մի շիպոտկա աղ, մի քիչ վանիլ եւ թթվասեր, գրեթե 300 գրամի կարքի եմ ավելացել երեխեք ջան, եւ հիմա այս ամենը լավ խառնում ենք։ Սմետանայից հետո ավելացել եմ ձետ մի քիչ, մի երկու երեք ճաշի գդալ ռազրիխրիցել ու մի թեյ գդալ եւ ալյուրը աչկաչափով, այնքան որ ստացվի ձեռքերին չկպնող խմուշ։ Դավեք էլ այնց հոգնում է։ Հրախեք ճան, պեջենի է մինչև թխվում են, ալարեցի սիրում ֆորման եմ, դավեք ավ սկսեց խանգարել, գլորիքներ եմ արել, մագի և շաքարավազի մեջ եմ թաթախել, այդպես թող թխվի, ես կպատրաստեմ կլասիչսկի բիսկվիտ, 5 ձվով, էլի սպիտակ ուստեղնուց առանձնացնելով, ոնց որ արդեն վիդեոյում դուք տեսել եք, ես թե նախորդ բլոգում արդեն չեմ հիշում, մի խոսքով, ես անգամ ուղղակի կանեմ կրեմը սովորական խտացրած կաթով, ոչ թե եփած։ Այս էլ մեր պեչինիները մակով ու պեսոկով, կեսը մակով, պեսոկով, կեսը միայն պեսոկով։ Երեխեք ջան, տորտիկը մեջտեղից կտրել եմ երկու մասի, սիրոպը արդեն արել եմ, ամաններն է ես ընթացքում լվանում, որտեղ ուտակվել էր, ու հիմա սիրոպով կթրջեմ, կրեմը կքսեմ, բանանը կշարեմ, մի խոսքով, ոնց որ այն անգամ ուղղակի սովորական խտացրածով, ոչ թե եփած
Ai, sunt șocnat, am văzut și că hața vom uite să lider că e bani în aia, dure, murele, e cartul. Eli că hața a fost să-l mândesc. Mi-e fascuf. Asta și să-ți lovat și ți-i patra asta ți-i va haide fantasia. Ore ni mod să șoc, da să șatura, mai că mi se devine efecte zango. Da, vă se muzică. Verchin șurgeanul, tortele s-ar cheluțeto, identez pe spaja nume maselin, i-am camit, motel cu jam anțelei. Vor amena în cam, o ce-am făcut ce-am de cum, i-am camit s-ar nanit, pe spătorul verținele, către lucrarii, pe spesa sem, celinii.